Ուտան աշխարհը սիրես, ու աշխարհով հիանաս, այնքան աշխարհը անուշ, ու ցանկալի կլինի, թե ուզում ես չսուզվել ճահճուտները անհունի, պիտի աշխարհը սիրես, ու աշխարհով հիանաս, այնպես արագ որ կյանքում, ոչ մի գանգա չիմանա, խմիր թախիցը հոգու, որպես հրճվանք ու գինի, որքան աշխարհը սիրես, ու աշխարհով հիանաս, այնքան աշխարհը անուշ, ու ցանկալի կլինի.